Շուշիի ազատագրումը եւ Ղարաբաղյան պատերազմը ծանր նստեց Ադրբեջանի վրա եւ այդ ընթացքում Բաքվում մի քանի հեղաշրջում կատարվեց։ Դրա պատճառներից մեկը ներքաղաքական դժգոհությունն էր, որից օգտվեցին Ադրբեջանի քաղաքական ուժերը եւ պատերազմի ֆոնին կարողացան վերցնել իշխանությունը։ Քարորիա պատերազմի սանձազերծման պատճառներից մեկն էլ Բաքվի հաշվարկն էր, եթե պատերազմ լինի, Հայաստանում կսկսվի ներքաղաքական գզվրտոց։ Բայց եղավ ճիշտ հակառակը, այդ օրերին հայկական հասարակությունը ցույց տվեց եզակի համախմբվածություն, եւ բոլորը տարաձայնությունները մի կողմ դնելով հայացքն ուղղել էին մեկ ուղությամբ։ Հենց այս միասնականությունն է կարևորում նաեւ հայտնի բարերար եւ գործարար Ռուբեն Վարդանյանը։ Նրա խոսքով ապրիլ-մայիսյան հաղթանակները 24 տարվա կտրվածքով ապացուցեցին, որ մենք որպես ազգ կարող ենք միասնական լինել, եւ հիմա էլ առաջարկում է միասին հաղթահարել բոլոր դժվարությունները։ Զորա Փարոյանի այդ զրույցում նա նկատել է քարորիան ոչ թե պատերազմ էր, այլ պատերազմի սրում, որովհետև այն ոչ ընդհատվել է, ոչ էլ ավարտվել։ Հետևաբար պետք է շարունակել առաջ գնալ, հաշվի առնելով այս կարևոր հանգամանքը։ Ապրիլի քարորիա պատերազմից հետո Հայաստանում վերարժևորվում է ամեն ինչ, բոլոր ոլորտներում ու բոլոր շրջանակներում քննարկվում է քարորիայի հիմնական դասերն ու անելիքները, եւ բոլոր քննարկումների գլխավոր եզրակացությունը նույնն է՝ միասնությունը Արցախի հարցում։ Այս 4 օրվա պատերազմը ցույց տվեց առաջինը, որ մենք որպես ազգ կարող ենք միանգամից միանանք իրար, ու միանգամից կարող անենք ամեն ինչ, որ չնայած եւ զոհերի եւ շատ դժվարությունների եւ շատ լուրջ հարցերի, որ մենք պիտի պատասխանենք, մենք կարանք պայքարենք եւ կարանք մեր վրա հույս ունենանք, մենակ մեր վրա, մեր ազգը որպես ազգ պիտի ամեն ինչ անի, որ այս հաղթանակը չլինի մենակ ժամանակավոր, այլ լինի այն ֆունդամենտը, որը մեզ թույլ է տալու նաեւ առաջ նայել ապագա 50-100 տարիներ առաջ, որտեղ առանց Արցախի չկա Հայաստան, առանց Արցախի եւ Հայաստանի չկա հայ ազգը։ Երբ որ պատերազմը դու ասում ես, դու ունես ղեկավար, որ շուտ պիտի միանաս, եւ ղեկավարը ղեկավարն է մեր բանակի եւ ազգի, դրա շուտ պիտի միանանք։ Քարորիա պատերազմի մյուս դասը անելիքների ճշգրիտ դերաբաշխումն է, որ հասարակության մեջ ամեն մասնագետ կարողանա իր գործով օգտակար լինել Արցախի պաշտպանությանը։ Օրինակ Ղարաբաղի անվտանգությունը Հայաստանի եւ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության պարտականությունն է, նրանց աջակցելը հասարակության։ Մենք ուղղաց ենք անում ծրագիրներ Արցախում, Ղարաբաղում։ Ինձ թվում է եւ Արցախի ղեկավարությունը, որը մենք հարգում եւ աշխատում ենք տարիներ, եւ Հայաստանի ղեկավարությունը իրանք են ղեկավարում այդ Արցախի պաշտպանության հարցը, այդ գումից մենք պիտի օգնենք եւ աջակցենք իրանց, եւ ինչ որ հարցեր եթե պետք կլինի, մենք միշտ կգայնացենք իրանց կողքը։ Այդ գումից ես չեմ տեսնում գաղափար, որ պիտի մի օգին անի, պետք է անպայման անի ղեկավարությունը, որը պատասխանություն է կրում եւ ընդհանուր ազգի պաշտպանության մասին, այդ գումից պատասխանությունը կրում է եւ իրանց իրավունք տալիս, որ իրանք ինչ որ բաներով պահանջելն են։ Դրա համար այդ գումից պետք է հասկանանք, որ Արցախի պաշտպանությունը դա իսկապես Բաբոսակյանի եւ Սերժադատի Սարգսյանի պարտականություն եւ նա ուժն է, որ իրանք պիտի օգտագործի մեր համսփյուրքը, համ ազգը, որը պաշտպանությունը լինի հաջող եւ կտրուկ։ Առաջիկա մայիսի 9-ի տոնը հենց դրա համար է՝ արժևորել ու գնահատել հաղթանակն ու միասնության արժեքը։ Այն հիշեցնում է, որ միայն միասնական ազգը մոռանալով խնդիրներն ու դժվարությունները կարող է հաղթանակ տանել։ Զորա Փարոյան, Նարեկ Գալստյան, Ստեփանակերտ, Բանաձև։